Թուրքիայի պայքարն իսլամական պետության դեմ շինծու է, վստահ է արտակարգ եւ լիազոր դեսպան Արման Նաբասարդյանը։ Այդ բոլորը, եթե ուշադիր նայում եք, պարզապես քաղաքական տրյուկ է եւ փող է, որի հետեւում դրված է մի մեծ խնդիր։ Հնարավորինս կասեցնել կամ չեզոքացնել քրդական շարժումը բոլոր ուղություններով եւ հնարավորինս ոչնչացնել այդ ուրեմն կազմակերպությունը, որ Սիրիայի անկողմում է գտնվում։